Էս, մեղուի համա ճանճի ящики, крышка ա, էս ժեշտը դրում էր, անձեր չթակի։ Դեռ ես չարժում եմ։ Մեր ներքևի անդամասում բաղ ունեմ։ Ինձ աշխատում եմ մինչև 3 ժամը 5-ը, 6-ը, գալիս դե մի կտոր հաց եմ ուտում, մեծ մաս է հոգնած, մե պարկում քնում էլ ցավտան։ Բաղում ի՞նչ եք աճեցնում։ Խնձորի, կարալյոկի, տանձի, թուզը, ինչը խաղող, հոն։ Ում համար է հեշտ, որ ինձ համար հեշտ է, ջիգար։ Ում համար է հեշտ։ Չաշխատես, ավելի վատ։ Նստի դե, նստի։ Ձմեռ որ գաս, այնքան դիվան ենք քշել, հոգնել ենք։ Պիտի աշխատես, որ համ առողջ ելես, համ եկամուտ ունենաս, համ ապրես։ 77 տարեկան մարդ է, թոշակ եմ ստանում երկար տարի, 48 տարվա ստաժ ունեմ։ Էն էլ նույն հիմնարկում։ Որտեղ։ Ոտխոզում։ Ես իմ ստանում եմ մի 60,000 դրամ թոշակ։ Էն էլ չեն թույլ տալի, որ ես իմ թոշակը ստանամ վայելեմ։ Ասում ա տար բանկ գցի։ Էն է քեզ 20%, ղարատերան մը 20% աշխատած թոշակ, ինչ ես բարձրացնում։ Բարձրացնում ես, ասում ա տար, մեկ է կտա, արա։ Հիմա գնում եմ իմ երեխում մի թաշկին ա կառնում։ Էդ փողը իրավունք չունեմ առնեմ։ Ես չեմ վաստակել։ Ես եմ վաստակել։ 2 միլիոն աշխատավարձ ա ստանում, նա այնքան մարդ ա, կարողանում ա ծախսի, ես 10 ռուբլի թոշակ արել կարում չեմ։ Մեռած եմ էլի։ Բա ուր ես դե կնից հարցնում։ Երբ որ դու կարող ես 2 միլիոն աշխատավարձ ծախսես, մեկ է նոր ես դաբավիտ անում։ Կարմ հավա։ Մեկ է այնքան անասուն մարդ ա։ Հա հարգում եմ ես նրան, մի րոպե։ Հարգում եմ մենակ մի տեսակետից։ Եթե նա չլիներ, մեր ռայոնները, անտառները հիմա կտրտած պրծած էր։ Բայց բա դու 2 միլիոնը կարողանում ես օգտագործես։ Ես երկար ձեր կյանքի չափը ստաժ ունեմ։ Ես չի պես աշխատել եմ, ոչ հեշտել եմ։ Գիշեր ցերեկ աշխատել եմ։ Գիշեր ցերեկ։ Ես չեմ կարող 10 ռուբլի որ ավելացնես օգտագործեմ, հա։ Չեմ կարող, բաշոր հատած ես, չեմ կարող կամիզը կոշիկ առնեմ հագնեմ։ Մեկ էլ ասում ա թե պետք է թոշակդ էլ տանես, ընդե առնես, որ թոշակդ, չի սա պետք ու ողորմություն եմ դու այ պարազիտ։ Ես իմ թոշակ տու 10,000 դրամա։ 80 երկար չենք ապրելու, թոշակառու կյանքը կարճ ա։ Արա կմեռնենք, կպրծնենք ձեզանից ասա։ Գիտես ոնց ա։ Բա մարդիկ ենք, երկար տարի աշխատենք։ Էս ռայոնի համար ես 3 հատ ջրամբար եմ կառուցել։ 17 հատ насոսնի կայան, էս ռայոն Շամշադին շրջանում։ Ну, որ ավարտել եմ պոլիտեխնիկ ինստիտուտը, եկել ու սկզբից նենց եմ որպես պրարաբ, հետո սուի գլխավոր ինժեներ։ Ես չեմ ասում, թե ոնց ա ինչ ա, բայց մարդկություն կար այն վախտը, հարգանք կար մարդը մարդու նկատմամբ։ Ես կարողանում էի даже սոված մարդու անունը գրեմ, երկու մանեթ գրեմ, որ նա տանի ապրի։ Իսկ դու թոշակը չես տալի, որ ես ապրեմ արա։ Ամոթ չի դա։ Ես 90 տարեկան մարդ կարամ գնամ դիրեկտոր աշխատեմ։ Դիրեկտոր պիտի աշխատող, պիտի պրպտուն էլ աշխատի։ Եթե աշխատող չի, նա մենը լափելու համար ա լավ։ Պիտի աշխատի, երկրի համար աշխատի։ Մարդը մենակ իրան, մի մարդ եթե իրան պահի, լիարժեք աշխատի ապրի, մնացած էլ լավ կլինենք։ Դու էլ լավ կապրես, ես էլ լավ կապրեմ, էն մյուսն էլ լավ կլինի, շունն էլ լավ կլինի, բայց չեն աշխատում։ Ամնան ինչ աննջալնի, ես ասեմ, եթե վայնի գործը չլիներ, այս գործանը չաշխատի, հիմա այս գյուղը փակված էր, փակված։ Գյուղերը լրիվ մեր ռայոնի գյուղերը հիմա փակված է։ Ինչ կա, ջալին չի դե աշխատել։ Իրեն դռան հողամաս չի վարում, որ երկու լոբի ցան, կարտոշկա ցան ու են երեխեն ուտի։ Դառն են լո դռան դռն էլի։ Ահա։ Մենք ի ծնել, երբ պապերս էլ են ապրել, պապերս պապերն էլ են ապրել։ Ջուր չենք ունեցել, բերք են ստացել, կերել են, մշակել են։ Ոնց։ Ապրել։ Ասում, Քախան են արել, ալ են մաքրել։ Ջուրը ինչով եք ջրել։ Այ իրենք ջուր, մի առանց ջրել ունենք, էլի, պիտի ջրենք մի քիչ, էս լիտր շախտան, որ ուտելու բան չունի։ Մաքուր որ մշակել, մաքուր կերել։ Աշխատող քիչ ա մնացել։ Աշխատող չկա է։ Մեր ամբողջ տերիտորիան հազարավոր հեկտարներով մնացել է առանց վարել, առանց մշակել։ Բայց աղա, դու աղա, նա աղա, մեր աղուն ով աղա։ Մեր ապրելակերպը սկսած շորեղենից, ու դե հողից ասեցում, աշխատանքից։ Բա ոչ մեկը ամայ մի քեզման մի լավ երեխեք, ամայ քեզ կամ մի գարդիրով, տոտոց ջեբով դրած մանա գալի, ոչ մեկը չեն աշխատում, համար երեխա։ Ոչ մեկը չի աշխատում։ Մեծ ման աշխատողները գնացին։ Մեր մի քանի հոգի են մնացել։ Գոնե դե մի քանի հոգու թոշակ չես տալի։ Երեկ էլ մի հատ 90 տարեկան մարդու ընկերոջ ճամփու գցեցի։ Ասե գնես, ասել եմ քյալի։ Դե, գիտես ոնց է, ես որ գյուղացի մարդ եմ, երկար տարի աշխատել եմ, հոգսն եմ, ինչից է պետք է որ քաղաքականությամբ զբաղվում տնամ, որն ա ճիշտ, որն ա լավը։ Իմ ինչին ա պետք, ես պրծել եմ։ Տուն եմ սարքել, ապրել եմ, կերել եմ, խմել եմ, լավ ընտանիք երեխեք ունեմ, սովորել են։ Էդ ա իմ ապրելը։ Ջիգար, մեռնեն ձեր կյանքին։ 4 տարու զավակ ունեմ, որ երկուսն էլ են ավելի քիչ դին, լավ դին, նույն բանն ա, նույն բանն ա։ Բայց մեր ինչ ա, դե, երկու, իր չորս հարս ունեմ, իրեք կամ երկու երեխա են բերել, մեկ իրեք, ա՞։ Ինչ դե։ Գոնե իրենց փայտն է, իրենց բաժինն էլ չեն պահ, բա որ չեն մի բան էլ ա, ա՞։ Գոնե մի քիչ ավելացում պիտի ունենա, էլի։ Շատ զավակ ունենա, հարուստ երկիր կդառնա։ Մեկը որ վատ սովորի, էն երկուս լավ կսովորի։ Էն մեկը թող բան որ դառնա, էն երկուս ինժեներ դառնան, ճարտարապետ դառնան, քիմիկ դառնան, մեխանիզացիա դառնան։ Բայց դե մին որ լինում ա, էն, մի հատ ընկեր ունեմ, ես մեծ խանութ տեսար, Հա։ Մի տղա ուներ, լավ էլ տղա, զով է ծննդե։ Էս մարդը մեր գերեզմանոտում եկեղեցի ա շինել, տեղի գերեզմանոց հարկետ էլ արել։ Մեկ եկա պաժառ ընկյա, բալոնը տարակեց, գազի բալոնը, նոր արել է խելքի գալի։ Բայց դու երկու տղա ունենար, իրեք տղա, էլի կաշխատեր է տղի համար, մի տղա ունեցես, կռներ կոտրված, ջարդված։ Ինչքան ժողովուրդը շատ էլ են, էքան երկիրը հարուստ կլինի։ Էքան այդ երկրում որ շատ կա, շատ անկելի, շատ մտավոր մարդիկ կլինեն, շատ անկել կլինեն, շատ տարբեր տեսակի մասնագետներ կլինեն։ Դե մեկից ինչ մասնագետ, երկուսը, տենց ա։ Դասի, երեխան ծնվել ա իրան բաժին իրան հետ։ Էմ երեխեն, էմ մի բաժին չի օգտվում։ Ամեն երեխ իրան բաժինն ունի։ Այս հայերը ձեր ասում ա, երկու երեխա ունենում, լավ էլ չեն կա։ Արա, էմ երեխեն, էմ երեխից բաժին չի ուտում։ Ես տատիս, պապիս հետ եմ ապրել։ Հինգ սերունդի հետ ես ապրել եմ։ Իմ տատի պապի հետ, իմ հոր մամայիս հետ։ Հերս պատերազմը գնացել, 41-ին զոհվել ա։ Աշխատել եմ ես ինձ հետ, ապրել։ Ապրել եմ իմ երեխանց հետ, թոռներից հետ եմ ապրել։ Հինգ սերունդի հետ ապրել եմ։ Այն ժամանակ մեր գյուղում խանութ չի եղել, մեծ էլ գյուղ ա եղել, Հայաստանի երկրորդ գյուղն ա եղել մեր գյուղը։ Մեր տարածությունը, մեր ներքևի տերիտորիան, ամառային լավ տերիտորիա, անդեց մեջ է Զերևի հանդը, մեր ժողովուրդը, ես որ ավարտել եմ 12 դասարանը, հինգ 12 դասարան ա եղել, հինգ։ Մեկը Չորոթան գյուղից է, Չորոթան 8, 9, 12 դասարան չէ։ Մեր գյուղը չորս 12 դասարան։ Այդքան ժողովուրդ ապրել են, աշխատել են, արարել են։ Մի հատ խանութ չի եղել, մի խանութ կար, ամիսը մի 10-12 մեշով բան են ստանում, ալուր։ Այդ ալուրը մանկավարժներին գրած էր, մանկավարժի ընտանիք քանի շնչ է, 3 կիլո ալուր, 4 կիլո, 5 կիլո, հենց շատ էր մի մեշուկ ալուր, բայց գյուղացին չէին տալի, չկար։ Դու չես հիշի, իմ մամայի հետ կարտոշկա են տարել, թող կայարան, պետական հարկ տվել, պետական։ Եվ էն վախտից մի կով եմ պահել, կաթը տվել եմ, հավ եմ պահել, ձուն տվել եմ, ոչխար եմ պահել, ամեն ինչ տվել եմ։ Պետությունը որ քյասի մեր այս զինվորն ես եմ պահել, որ մեկ էլ զարգացանք, աճենք, գյուղը զարգացավ, այդ բոլոր մեզանը կտրեց, հիմա կոլխոզն էր մեզ վարձատրում։ Ոտով վար են, ոտով, գյուղապետարանի համար, գյուղի համար, կոլխոզը էլի, ոտով վար են, փթռուկ են եփել, ալյուրի շաղախ են արել, ջրի մեջ խառնվել ժողովուրդն ուտեն, սնունդը եփրթե, որ վար են գործ անեն, դե գործ են արել։ Հիմա ինչ անես, արա։ Ամը էսքան մի գարդիրը տոտոզի գրպան, դե եկե ծանր անդերա։ Էսքան ա, տոտոզ ջեբը դրա, տրա, տրա, կալաման, արման։ Պիտի աշխատես ուտի։ Դուք չունեիք այդ հեռախոսների։ Ինձ են հինից ինձ հերիք մա։ Հերիք ա, նայ ինչին ա պետք, պիտի աշխատես, որ լավ լինես։ Հիմա բոլորն էլ քաղաքում էլ չեն աշխատում։ Ոչ թե մենակ գյուղում, այնտեղ էլ չեն աշխատում։ Ես սովորելու ժամանակ Երևան, համ մանկապարտեզի պահակ եմ լել, համ էլ այդ գործարանում երրորդ սմեն աշխատել եմ, համ սովորել եմ։ Բա ոնց էիք հասցնում։ Հա, մեռնելով, սոված ծառա, ոնց է հասցնում։ Բա մի կվա, տանում են տան վարձը տալի, ուսման վարձը։ Այդտեղ էլ չի սովորում։ Այդտեղ էլ չի սովորում։ Արա իր վարձը դե տա սովորել։ Հիմա մեր եղեք իմ թոռնիկիս, ասում եմ, ձեր ժամանակ շատ ունեք։ Պիտի են սովորես, մեկ է քեզ համար ման չգամ տնամ, եմ վարձում, որ քեզ սովորացնի։ Ժամանակ շատ ունես։ Որ բառը, որ կասկածում բառը, բառանը կլիկը տապած։ Ման արի քթի, որ դա հիշողության մեջ մնա։ Բայց դե դու սա օրը խաղում ես գնդակիդ հետ, տանը խաղում, դրսում ընկերուհու խաղում, ու տարվա վերջն ասում, «Վա, ինստիտուտ, ա, որտեղ դատարկ ա, որտեղ ինստիտուտ գնա»։ Մեկ է պիտի գնաս երկու դասախոս ճարել։ Էն էլ ա ճարես, դասախոս դե չի սան, նե չի պարապատախել։ Հիմի կո դասախոսները չկան, չկա, դել չկա։ Է վախտն էր, որ ամեն դա այսքան ստապոր գրքեր ունեին, դասախոսները գրած, հիդրավլիկայից, մեխանիկայից, էլեկտրէներգիայից, քիմիայից։ Հիմա դե թող մի ջահել ավարտած մի հատ գիրք գրի։ Կամ կարդա, եթե չի կարդում, բա կա ոչ, որ դե կարդա։ Գրադարանին լիքը թափած գիրք ա։ Հենց Հայաստանի բանն առել եմ հետո դա, ո՞վ ա բացում։